պետ պատվեր կոչվող ինստիտուտը, դա խորհրդային շրջանից եկող ինստիտուտ է։ Իրականում դա պետ պատվեր չէ, դա նպաստ է այսօր, այն ինչ որ մենք ունենք։ Դա նպաստ է, որ պետությունը տալիս է, որովհետև պետ պատվեր ենթադրում է պլանային տնտեսության ժամանակ 15 հոգի ենթադրենք կիբեռնետիկա պետք այս ինչ ոլորտին, նրանք գալիս են այնտեղ աշխատելու։ Այսօր դա չկա է։ Պետությունը տարիներ շարունակ դա այսպես իներցիայով տրամադրել է այդ տեղերը եւ այդ գումարները վճարել է, հա։ Եվ այսօր խորհրդում է նաեւ ռոտացիայի ինստիտուտը, երբ որ եթե պետ պատվեր է, դու կոնկրետ մարդու ես վերցնում, հա, որ պատրաստես, հետո ինքը ռոտացվում է, դուրս է գալիս, որ դա պետ պատվեր չի, նա նպաստ է, որը լավ սովորողին ես դու տալիս, հետո փոխվում են տեղերով այդ լավ սովորողները։ Դա եւս այդ համակարգը պետք է ամբողջությամբ վերանայել, կարծում եմ, որ ճիշտ ուղղությունների վրա տրվեն այդ նպաստները, որովհետեւ այսօր օրինակ IT մասնագիտությունների գծով, հա, մենք տալիս ենք որոշակի տեղեր, նպաստի ձևով տալիս ենք այդ տեղերը, բայց հետագայում նրանք չեն աշխատում պետության համար, նրանք աշխատում են մասնավոր հաստատություններում։ Այստեղ վերաիմաստավորման բաղականի մեծ խնդիր կա։ Իրականում իմ ասածը, ձեր ասածի հետ որոշակի տարբեր բաներ էին կարելի ասել, եւ վարկավորումը իհարկե վարկը բեռ է, բայց այլ ավելի մեծ բեռ է, երբ որ մարդը գնում է պարտքի անում եւ վերում է, մուծում է կամ երեխան դուրս է մնում, դա ավելի մեծ խնդիր է առաջացնում, բայց տվյալ երեխան, երբ որ, եւ դա միայն Հայաստանում չէ, դա բոլոր տեղերում է գործում, երբ որ ինքը վերցնում է որոշակի վարկ, ինքը հասկանում է, որ հետագայում իր աշխատանքի միջոցով ինքը պետք է այդ վարկը մարի, եւ ինքը պետք է լավ սովորի, լավ մասնագետ դառնա, որպեսզի կարողանա այդ վարկը ինքը մարի։ Դա իր վրա որոշակի պարտավորություն է։ Այսօր ծնողները, երբ որ վճարում են եւ կարծում են վարկի մի մասն էլ, բնականաբար Հայաստանում հատկապես բակալավրիատի դեպքում ծնողներն են վճարելու, բայց իրենք այդ պատասխանատվության բեռը իրենց վրա չեն ազգում։